Մեր էջից ջնջել են ազգային հերոս Մելքոնյանի նյութը, որը հավաքել էր մոտ 2 միլիոն դիտում և ուներ 25163 բողոք, բայց մենք հետաքրքիր բան ենք մտածել։ Մենք հիմա նույն նյութը կձայնագրենք, բայց իր անունը չենք տա։ Արտուր, իսկ դու գիտես քանի լեզու գիտեր Մելքոնյանը։ Դե մոտավորապես 2-3 լեզու։ 9 լեզու։ Ընկերներ ջան, դուք պատկերացնում եք, Մելքոնյանը գիտեր 9 լեզու։ Ես կարամ հիմա թվարկեմ, չնայած ավելի լավ ա դու ասա, ես էլ ասեմ։ Դե ստանդարտ, երևի հայերեն, ռուսերեն, անգլերեն։ Չէ, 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 ռուսերեն չգիտեր։ Իսկ գերմաներեն գիտեր։ Չէ, գերմաներեն չգիտեր։ Նայ, իտալերեն, իսպաներեն, քրդերեն, թուրքերեն, պարսկերեն։ Բա ադրբեջաներեն չգիտեր։ Չէ, Արտուր։ Ճապոներեն։ Մի հատ հետաքրքիր պատմություն կա։ Մի անգամ մի հատ լրագրող ուզում էր ծանոթանար Մելքոնյանի հետ և այն պահին ա գալի, երբ որ նա ճապոներենից ֆրանսերեն սինխրոն թարգմանություն անում։ Դու պատկերացնում ես։ Բայց դու սկի էդ անտերը անգլերենը չես կարում սովորես, Արամ։ Գրանցվեք մեր էջին, լայքը չմոռանաք և մեկնաբանություններում գրեք Մելքոնյանի մասին հետաքրքիր փաստեր։ Շնորհակալություն։